Ինչ-որ մի բան սխալ է։ Ես ապրում եմ այստեղ շատ վաղուց, բայց շուրջս ոչինչ չի փոխվում։ Եվ ես հոգնել դե։ Ճիշտը դառնա, բայց ես ընտրում եմ ճիշտը, որովհետև թեկուզ դառը ճիշտով կարաս գտնես քո տեղը, եթե չուզես չես ելնի վատը, սաղից մինչ էլ կա այդ նագլի յոթ մասը, կինոյիս երկրորդ մասն ա, կարաս նայես վաղը, էլի սկսավ իմ խաղը, եկավ տունս մահը, տվի ձեռը խառը, ավարտեցի ոնց ավարտում եմ օրը, օգնելու չեմ սպասում, ես կանեմ իմը, ես գիտեմ քո գինը, կինը, որը փորեց փոսել, բայց ինքն ընկավ մեջը, բա ինչ անելու վերջը, ազգիս վրա սմեր չի, իմ ձեռն էլ գրիչը, կգրեմ մինչև կյանքիս վերջը, մարել ա դեմքի ժպիտը, ես ու իմ միտքը խաղաղության հույսն ա բոլորիս դեմքին, հույսն ա տալիս տուս, որ հասնենք վերջին, ճղում են մեկը մյուսին, պատճառն ա ոսկին, կտակիս մեջ կթողեմ ռեպս, որովհետև ուրիշ բան չունեմ, կհասկանա թոռս, շմրվում ա սիրտս, նայում եմ վերև, Աստված կասնի ինձ, եթե սաղ էլ թողեմ, չունեմ պալատներ, որ քեզ առաջարկեմ, կողերը սաղ կեղծավորներ են, ախր քեզ ոնց թողնեմ, կկործանվես, կհասկանաս վերջը, կամաց կամաց, բայց ես կհասնեմ ուզածս տեղը։ Սուր են բառերս, կպնում են սրտիդ, չունես ուզմունք, որովհետև ծախել ես հոգիդ, կրակածս փամփուշտը կպավ թոքիդ, վրեժի ծարավով վատ բաներ եկան մտքից, չեմ խփի մեջքիցդ, ես որ չեմ քո նման, ասում ես ճիշտ ես, բայց ու խոսացողի մաման անհամբեր եմ ես սպասում վաղվան, իսկ թանկ մարդու համար կյանքս էլ կտամ, հարուստ չեն մարդով ունի ոսկի, հարուստ այն մարդով ունի հոգի, հիմա դժվար ա գտնել նենց մարդու, ով փողի փոխարեն նախընտրում ա մարդու, լացելու ա Բաքուն, սպասում ենք անքուն, որ քունենք սաղի մինչև վերջի թուրքին, ապես էլ ա վերև, կզանգեմ երբ հասնեմ լուսին, փոքր էի ունեի երազանքներ, մեծացա դարձա նպատակներ, միշտ ուզեցել եմ էն ինչի մջի, մինչև հիմա տենց եմ ապրում, չգիտեմ ինչի, դերասանությունը արվեստ ա, բայց կյանքում դերասան են բոնզերը, կյանքն ա ստիպում արա, որ անենք վատ բաները, նայում եմ դեմքիդ անհանգիստ ես, անիմաստ սղոցում ես ներվերս, փոքր ես կամ չես ուզում հասկանաս բառերս, մտածում ես ոնց անես, որ մի բան էլ մնա քեզ, յանի վախենալու սաստավ ունես, բայց լակոտների մրցույթ ա, դու էլ առաջի տեղն ես, քուրաջիդ լակոտ ես, ձեռը ցիգարետ ունես, պատի տակ քաշում ես, որ չապալախ չուտես, հետո գլուխ ես գովում, յանի թե մեծացել ես, ծիծաղդ մեկ-մեկ կեղծ ա լինում, դե մտածի ասա, որ սուտ եմ ասում, առանց պատճառի ես չեմ բողոքում, կամ կամով չի ես ուղիղ եմ ասում։